Ulemon, Paris'e gak sireli ungun tirner, aysor, nolen, belga imeç, hartazurus mu unink, girevi mikani orhedo, mi amisedo, konser mu biditidin, girevi ammen kıtartan lısetsik, belga imeç alşadankam lısetsink, ladanivayı masin, Ulemon, ladanivan brüksel bidika, mi pahsinek, aysivent, aysi hamerkı, aniga lısem, hamerkin masin arten, Dvialner Bidank, Yev Ladaniva Humpen, Jacqueline Bardasaryan meset bir dilla, İrenet bir de harca zürüt neng, vorbesi mi kiç bir de hosin, hamerkin masin iren yer acı tutyan masin, incene, yes çat hosim, ıskısın Lilitov, Lilit Azizyan mersede, Lilit ays hamerki ıssen zirakire inç pes tursegaf. Ne kat mezi batma yev yep bidilla domseri urdagan bir darnen inçpes bidi masnaksin as covidi zamana inçpes bidilla as korzu me kat mezi batma Բարև բոլորին, ինչպես արիս նշեց Իմանու Լիլիթը, եւ ես գլխավորում եմ ուրեմն Բրյուսելում Սուար կազմակերպության բարեգործական բրյուսելյան մասնաճյուղը, որը գործում է 2013 թվականից Բրյուսելում եւ հիմնադրվել է 2005 թվականին արդեն Ամերիկայում Ջորջ Յակոբյանի կողմից։ Սուար ուրեմն անգլերենով եթե բացենք Society for Orphaned Armenian Relief, հայերենով հայ ծնողազուրկ երեխաների օգնության միություն, ուրեմն բոլոր ամբողջ հասույթը համերգի փոխանցվելու է Հայաստանի մանկատներին, ինչպես նաև ցավոք սրտի ունեցանք ուրեմն Արցախյան երկրորդ պատերազմը եւ բազմաթիվ ընտանիքներ ուրեմն կարիք ունեն նույնպես օգնության, որոշ մասը ուրեմն տրամադրվելու է այս ընտանիքներին։ Համերգի միտքը հենց այստեղ առաջացավ նրանով, որ սա առաջին համերգը չէ, որ ես կազմակերպում եմ ուրեմն կազմակերպության համար, եւ քանի որ Ժակլինին բոլորը հասցրել են շատ-շատ սիրել, միտքը առաջացավ, որ հենց իրեն դիմենք, ու ես շատ շնորհակալ եմ իրեն եւ կազմակերպիչներին, ուրեմն մենք իրենց որ համաձայնեցին ուրեմն գալ շատ լավ պայմաններով, նշեմ։ Եվ ուրեմն այսպես համերգը տեղի կունենա հունիսի 19-ին 7:30 Պողոսյան Foundation-ում Villa Ampon, ինչպես բոլորը գիտեն այստեղ Բրյուսելում։ Ուրեմն տոմսերի արժեքը շատ կարելի ասել դեմոկրատիկ գներեն 25 եվրո, ուրեմն մեծահասակների համար եւ 20 եվրո ուսանողների։ Եսպես արդեն բացօթյա մի դիլա ծրագիրը չէ։ Այո, բացօթյա է, քանի որ կոവിഡ്ի պայմաններում ուրեմն ավելի լավ։ Շատ դժվար է, ավելի լավ է, եւ ներսում շատ քիչ մարդ է հնարավոր հյուրընկալել, այսպես ասած 50 հոգին չենք կարող անցնել։ Նույնիսկ եթե 200 հոգի թույլատրվում է ներսի համերգների համար, այնտեղ տարածքը շատ փոքր է, որտիսի այդքան մարդ ուրեմն ներս մտնի։ Իսկ ուրեմն բացօթյայի դեպքում առաջերտին շատ լավ կլինի, որովհետեւ Ladaniva Humbe ինքնին շատ ակտիվ երաժշտություն է մատուցում եւ այսպես հնարավորություն կունենան ունենա հանդիսատեսը նաեւ բարելու միջոցով մասնակցել, շատ ուրախ կանցնի ինձ թվում է եւ տեղներ շատ գեղեցիկ է նման համեր կունենալու համար։ Շատ ճիշտ։ Ուրեմն հիմա բայց Արիս ջան, կներես նշեմ, որ որպեսի ուրեմն ունկնդիրը իմանա, որ միևնույն է պետք է պահպանենք ուրեմն այդ բոլոր կանոնները, այսինքն դիմակներով պետք է լինենք եւ փորձենք հերավորություն պահպանել, որպեսզի ամեն ինչ ընթանա լավ։ Ճիշտ։ Ճիշտ, բայց նորենալ այս ժամանակին գիրեվի ամեն կսալ պետքություն ունինք, պետքությունը ունինք այսպես համերգի մը կոնե քիչ մը երեսնից խնդա, քիչ մը երաժշտությունով զվարճանան կսելով։ Այո։ Հիմա վերադառնանք Ժակլինին։ Jacqueline Bardasaryan. Ես մի դուսեի Ladaniva, բայց անչափ որ լսեցինք որ Ladaniva, Ladaniva, բայց մենք հայերս կարծեմ ամեն կսկիդենք կջանչնանք Ladaniva, ինչ է, կհասկանանք։ Jacqueline քիչ մը գնաս կոմասին բատմել։ Ինչպես սկսար երաժշտության, ես գարտացի որ արդեն 2014-ին Ֆրանսիա եկար, բայց խումբը 2019-ին հիմնված է, եւ հետաքրքիր նյութ մնա ինչպես որ անունը կդերեք մինչև հոնգուկակ, բայց նախ Ժակլինի մասին քիչ մի լսենք, հուսամ մի քիչ բացմեք ես քեզ մասին։ Բարի երեկո բոլորին, ճիշտ արդեն Ֆրանսիայում 6 տարի եմ ապրում, բայց ծնվել եմ ես Հայաստանում, երբ որ 3 տարեկան էի, տեղափոխվել էինք Բելարուս։
ունդեղ 14 տարի ապրել եմ։ Ու հետո երաշտությունով ես 6 տարեկանից եմ զբաղվում երաշտական դպրոցից, բայց մամայի պատմելով ես շատ երկար ծնված օրվանից ես սիրում եմ երգել, պարել, շատ ժամանակ անցկացնում եմ նայել երգիչներին տելևիզորով, իրանց հետևից կրկնել։ Դրա համար ոնց որ բնական էր, որ ես շարունակեմ այդ գործով զբաղվել։ Ու ես սկսել եմ դաշնամուր նվագել, կլասիկ, ու հետո անցել եմ կխառնեմ բոլոր լեզուները։ Հետո դասական երգով եմ զբաղվում, լիրիչիսկի։ Գնասխանել լեզուները, բեջիգայի մեջ ամեն լեզուն խոսինով երևի, անգլերենը մինչև համար ամեն լեզուն խոսինով ստեղ։ Ես էլ անգլերենը չեմ խառնում, բայց կարող եմ մի օր, երբ որ խորանամ, սկսեմ սովորել ավելի շատ, անգլերն էլ կխառնեմ մեջը։ Այսօր մենակ ռուսերեն, հայերեն, ֆրանսերենն եմ խառնում։ Հետո դե շարունակեցի հետո իմ սովորումը ստեղ լինում, ու ես դե ջազով եմ զբաղվում, ու տարբեր համերգներ եմ ես մի քիչ անում, ես կոմ Ադուատա գոշ, ու հետո մի օր ծանոթացանք, ջեմ էինք արել, ջամ, երբ որ բոլորը հավաքվում են ու իմպրովիզացիա են անում, այդպես երեկո էր, ունդեղ ծանոթացել էինք Լուի հետ, սկզբից այդպես ջազվի երկեր ենք նվագում, ու հետո չգիտեմ ոնց պատահեց մի օր ես հայերեն եմ երգում, ինքը լսեց, որ ես հայերեն եմ երգում, ասում է, դու պետք է հայերեն ինչ-որ մի պրոժեկտ անես, ու տենց հատ ասում էր, մի հատ երգեր սովորացնես, ինձ ինքը գիտարով էր նվագում, ու անդա տենց մի քանի հատ երգ ավելի շատ սովորացնում էին, կամ էլ նոր երգեր ենք սովորում ուրիշ երկրներից, ու տենց որոշեցինք ինչ-որ մի խումբ ստեղծել, որտեղ ես կարողանեմ համ հայերեն երգել, համ բալկան երաժշտություն անել, համ ամեն մի երկրից ինչ-որ մի մեր ուզած երգերը անենք, ու համել մեր առաջի, այնպես երբ որ սկսեցինք, այնպես փոքր բարերում ենք լիլում նվագում, ու այնպես արագի մեջ ասում ենք, անուն պետք է գտնենք, դնենք այդ խմբին, ու չգիտեմ, խոսում ենք այդ անունի մասին, ինչ դնենք անուն, լադանիվա, գիտես տենց հավտոյ, ասում է, հա, իմ պապան ունեցել է, ասում է, հա, քո պապան էլ ունեցել, ասում է, հա, ասում է, գիտես Հայաստանում շատ մարդիկ լադանիվա ունեն, ու մեր մոտ շատ տենց սիմվալիչիսկի հավտոյ, ու չի գտեմ տենց շարան շատ մտացելու, դրենցիք էտ անունը, ու տենց էր մնաց, ու հիմա որ հենց սկսեցինք համերգներ տալ, քիչ-քիչ, արդեն առաջի ստեղծագործությունը արեցինք Վայաման, երբ որ գնացել ենք La Réunion կղզի, արդեն ընդեղի երաժիշտների հետ զապիս արեցինք, ու տենց խառնոտ արեցինք հայկական, ու այդ Մալոյա այդ կղզի երաժշտությունի հետ խառնել ենք, ու տենց Վայաման էր ստացվել, ու տենց սկսվել ամեն ինչ Լադանիվայի համար։ Հիմա մեկա Լուիս Թոմասին մասին ենք խոսում, երբ որ խոսում ենք, մեկարանի կոնե ոստեղ մեզ էր չեպ այս խումբի միսկո մասանի է, և մեկա հետաքրքիր է, ինչ է, որ հայերեն լեզվի և հայերեն երաժշտության դարբեր ժանրերով, արդասանությունը և կամ համերգները և կամ պերֆորմանսը, շատ լավ թիրք կգտնագո Եվրոպայի մեջ և կամ աշխարի մեջ, ինչպես տեսանք մենք իբրև ժամանակին շատ առաջ Reincarnation, Reggae գներ և այլն, մենք չէինք, վարձ չէինք այսպես տեսել, դուրի մեզ իր ժազի վրա աշխատելը սկսալ, և հիմա նոր երաժշտություն ու ելավ դուրս, այսինքն տրոմպետով, նուվակով, և գիտես ինչ, երբ որ գտեսնենք ո կլիպները, գլուսենք, որ Վայամանը, մյուսները, ավելի քիչ մը խնդումերես կսեն մերին բոսով մեջ, խնդումերես, քիչ մը խնդումերես երկեր էր, այսինքն մարդիկ քիչ մը գվզը վարջանան, և ասի շատ տեսնվելիք պամմուչար գիրևի, այս հիմա այս նոր էլող այս ժանրը, ինչպես պիտի, այսի ճազ պիտի լսենք, ինչ պիտի լսենք?
Ես այդ վերջի վերջի պահը չհասկացամ վերջի հարցը։ Անի գնալոք է, նորեն գսեմ վերջին հարցը, բայց իմա այսինքն կողրած երաժշտությունը, իպրև ժազեսը, հա։ Ոչ դա կոչել ոչել ջազ, ոչ կարելի ոչել ուղակի world music, ոչ կարելի, դե ավելի շատ հա world կասենք, որտեվ այսօր սրանով պետք է մենք ինչ-որ մի ձևա, ինչ-որ մի կողմ ընտրենք այդ ամեն ինչից, դե մենք ներկայացնենք ոնց որ աշխարհային երաժշտություն, որտեվ խառնում ենք բաց աշխարհային երաժշտություն, բայց խառնում ենք ակտուալ մյուզիկի եւ ինչ որ մի դետալների հետ, то есть մենք ոչ անում ենք տրադիցիոնի, ոչ էլ ակտուալ, նոր չի դեմ հայեր մոս ասեմ ակտուալ, այսինքն հաստատ չեմ գիտի, նոր մոդեր, իմա առաջին երգը որ լսեցինք YouTube-ի վրա, արդեն մեգենի մեկ գերեվի ամեն մարդ ըմբռնեց, դեսավ երկը եւ 2 միլիոն հիթ արավ YouTube-ի վրա, դեսան հիմա քեֆ չլինի երկնալ էլավ, հիմա ծրակիրները ինչ կան, ինչպես պիտի շարունակես, խումբը ինչեր ունի, ալբյում եւ այլ նասանք բաներ դիլա, հիմա ինչեր գնեք, գիտենք որ Հայաստան մի դերտակ Պեջ Գագա ամենտեղ արդեն համերգները սկսան գերեվի, հա, այս ամառը դե հիմա առաջի համերգը կլինի Հայաստանում, ամսի 29-ին մենք համերգ ունենք, 30-ին, իսկ հետո էլ դե տարբեր քաղաքներում իսկապես շատ զարմանալի ձևով շատ հիմա զբաղված են օրերը, ու մենք էլ չենք պատկերացնի ոնց ենք դա ապրելու, ես շատ անհամբեր սպասում եմ տեսնեմ, որտեվ ես հասկանում եմ, որ ամեն օր այտենց շարունակել համերգ կարող է հոգնածուցիչ լինի, բայց ես ոնց որ չգիտեմ պատրաստ եմ ու այդ էքսպերիանս ապրեմ, շատ լավ, ու հետո դե մենք միշտ ոնց ասեմ ժամից առաջ չենք ընկնում ստեղծագործությունի մեջ, ստեղծագործում ենք, երբ որ մենք զգում ենք ինչ-որ մի բան պատահում է, կամ երբ որ դեոր սիրներս ուզում է ստեղծագործել, այդ պահին այդ երգը, այդ մի երգի վրա աշխատում ենք ու հանում ենք դուրս կլիպով եւ զապիսով, իսկ շուտով պլանավորում ենք ալբոմ հանել գարնվա համար, գարունի, մյուս գարունի, շատ լավ, 2022 թիվ, ես դուրս բանում եմ հարեփոսանում դա, եւ գիտես գերեվի ինչպես կներգրեթ, երբ որ գերտակ կոնսերներում հիմա Europa Vox-ն ալնդրազերցեր հոնդեղնալ ցայնակություն մղար, գերեվի մասնավոր որակավոր երաժշտության բոլոր ձրակիրները ցևով մը, ինչպես ցեր խումբը լադանիվան, մյուս երկեթ խումբերն ալ գտեսնան եւ հոնդեղեն գելան արդեն, ինչպես Europa Vox-ին մեջ ավելի առաջ շատ խումբեր ելածային եւ հիմա համբավոր եղան, հիմա երբ որ դուք համերգի գերտակ եւ կամ այսպես ձրակիրները գմասնակցիկ հայ ճեղողներուն համար գսեմ գո, ինչպես գմբրնեն, ինչպես կտեսնան, ինչպես կտեսնան երկը, եւ ցունսիր որ փոքր ելույթներ կունենայինք լիլի մեջ, այնադեն ֆրանսացիները ինչ կսկային, այսինքն չեն հասկանալ լեզուն, բայց ի՞նչ է այս, դե ճիշտ ասած ամենամեր առաջի աուդիտորիան էնտի ֆրանսացիկն էին, երբ որ սկսում ենք նվագել, իրանք էին այդ փոքր բարերում նստած լսում ու իրանք էին ասում «Էս ի՞նչ լեզու է, էսի ոչ արաբական լեզուներից է, ոչ սլավ լեզուներից է, ոնց որ ինչ որ մի տարօրինակ ան չգիտեն էլի որդից է, բայց ասում են, որ շատ գեղեցիկ է հնչում, ինչ որ ես էլ եմ կարծում մեր հայկական լեզուն շատ սիրուն է հնչում երկերին, խոսալուն, երբ որ գիտես խոսալ, ի նման չէ, եվ
ու իրանք մեղեդիններն են սիրում, իրանց դուրը գալիս է, ու ինչ հիմա Ֆրանսիայում համար իրանց հետա քրքիր է, որ Լուին, որ ֆրանսացի է, ոնց որ իր իր այդ occidental vision, ոնց որ իր այդ եվրոպական կողմոյ ճաշակով համել նայացքի հայացքներով երաշխության վրա խառնվում է իմ հայկական իմ գիտելիքների հետ, ու տենց ինչ-որ մի տենց գիբրիդ ենք սարպում, ու Եվրոպայի համար երևի հետաքրքիր է, որ տենց խառնուրդ է ստեղծվել։ Okay. Հիմա որ Հայաստան մի դերտաս, համերքի համար առաջին անգամ է, որ Հայաստան գերտաս։ Չէ, Հայաստանում ես 2005 թվից ամեն արձակուրդ գնացել էին։ Okay. Ու շատ ժամանակ հասկացում էին այնտեղ, Եղեգնաձորում, ես այնտեղ եմ ծնվել։ Իմ տատիկիս մոտ, բայց արդեն 6 տարի է չեմ եղել Հայաստան, ու էսի առաջին անգամ անելու իմ հետ գալը։ Բայց համերգի համար առաջին անգամ գերտաս, այսինքն Լադանի վայով առաջինն է։ Հա, ես երբեք Հայաստանում համեր չեմ տվել։ Էսի, չեմ պատկերացնի, որ հետ կգամ Հայաստան ու համերգով։ Okay, շատ լավ։ Ուրեմն, Լիլիթ ջան, հարցունիս չեն էս մի փոքր հարցով մի դիպագեմ հարցազրույցը, որպեսի քիչ մնալ երաժշտություն լսենք, Լադանի վան լսենք մեր ընկերները։ Հարց այդպիսին չէ, միայն թե շնորհակալությունս նորից կհայտնեմ Ժակլինին եւ բոլորիս կմաղթեմ ուրեմն ուրախ ժամանց հունիսի 19-ին։ Այո։ Վերջին հարց, Ժակլին։ Վերջին հարց։ Երկը որ երես բարել չի գիտի, քեֆ չի լինի։ Իսկապես այնպես է, եթե բարել չի գիտի։ Դե եթե բարել չի գիտի, մեկա քեֆ պետք է լինի, բայց մեկ-մեկ հույսը դեպի է, էլ հույս չունես, էլ ասնել մտածում ես, էլ քեֆ չի լինի, բայց մեկա վերջնականում ա քեֆ։ Ուրեմն, շատ շնորհակալ ենք, Ժակլին, մեզի մասնակցեցար այսօր, այս հարցազրույցին։ Նորեն նորից հրավիրենք ամենօք Վիլյամ Պանին, ժամանակունիկ դագավին դոմսերու համար, եւ գարձեմ արդեն ամենքը սոմբիդի լանգ Վիլյամ Պան, ժավ լավ զվարճանելի համեքը պիտանցնենք այն օր։ Նորից շատ շնորհակալություն Լիլիթ քեզ, որ այս հարցազրույցը իրականալի դարձուցիր մեզ համար, կա պաստադեցիր, ասի երևի 21-րդ տարին ամենան կարևոր բանը կա պաստադել, networking։ Շատ շնորհակալ եմ երկու գիտալ։ Շնորհակալություն բոլորին։ Կսպասենք մեր համերգին։ Արդյոք։